Մերոնք կետերեմ կայքի եթերում ես շարունակում եմ, մերոնք շարքը բարև ձեզ։ Քաղաքական կյանքը մնում է քաղաքական, այսպես ասած փոթորիկները կան եւ այլն, եւ այլն, բայց այսօր պիտի խոսենք դրանց իրավական գնահատականներից։ Վերջի վերջո մեկը կարող է, չգիտեմ, գնա մեկին սպանի, ասի ես քաղաքականություն եմ անում, սա էլ իմ քաղաքականությունն է, ամեն տեսակի ապուշություն ունենք, բայց իրավական խնդիրներ կան, են հասարակ, պարզ, աշխատող, հարկեր վճարող քաղաքացին, ինչով է մեղավոր, որ այս երկրում, ասենք, մեկն էլ այդպես կմտածի, իհարկե մեղավոր չէ, ինչով է մեղավոր ոստիկանը, ինչ պիտի անի ոստիկանը, որքանով է իրավաչափ նրա գործունեությունը եւ այլն եւ այլն։ Ըստ այդմ ես այսօր եթեր եմ հրավիրել քրեագետ փաստաբան Տիգրան Պետրոսյանին։ Պարոն Պետրոսյան, շնորհակալություն, որ համեցաք։ Տեսեք, ուզում եմ սկսենք գուցե ամենապարզից, այնքան իրավունքի տեսակետից, այնքան պակասներ կա, կամ այնքան հարցեր կա, որ շատ հետաքրքիր է, բայց հիմա ես քաղաքացի եմ, փողոցը 40 օր փակած է։ Լավ, այդ մարդիկ իրավունք ունեն քաղաքական անունը դնել ակցիաներ, բայց ես իրավունք չունեմ իմ փողոցով գնալու։ Այստեղ իմ իրավունքներն ով պիտի պաշտպանի, ինչու պիտի ես Աստծո ամեն օր գամ, փողոցում մեկը թռնի առաջս, ասի զարդի լավ, ու վեր եմ այնտեղ։ Ցավը տանեմ, գնա լավին ուրիշտեղ զարդնացրու։ Ես որպես քաղաքացի, մեր քաղաքացիներն ինչով են մեղավոր։ Իրավունքի տեսակետից, օրենքի տեսակետից, ի՞նչ անենք։ Քաղաքական ցակացած ակցիա մշակույթ է ենթադրում որոշակի եւ անդիմություն կոչվածի համար եւ իշխանություն կոչվածի համար, որոնք պիտի առաջնորդեն գործող օրենսդրությամբ։ Այլ հարց է, թե դրանք ինչպես են մշակվել կամ ինչպես են կենսագործվում։ Լավ, որը ոստիկանության համար, ոստիկանության ցակացած աշխատակցի համար պիտի լինի որոշակի ուղեցույց, առաջնորդող, որը իր համար պետք է լինի սրբազան կատարման ենթակա գործունեության ուղեցույց, այսպես ասենք։ Նա չպիտի շեղվի այդ ամեն ինչից, իր ամեն մի շեղում հանգեցնելու է ավելի մեծ հետևանքների, վատ հետևանքների, բայց երբ անշեղվորը նա կատարելու է իր արածը, բնականաբար օրենքը պահպանելով նա ստիպում է, որ դիմացինը ինքը եւս հարգի այդ օրենքը, այսինքն առաջնորդի օրենքը։ Այլ հարց է, թե ինչպես են մշակվել եւ ինչպես են կենսագործվել դրանք մեր իրականության մեջ։ Այդ դեպքում կներեք, էլի մի քիչ ծիծաղելի է, բայց պիտի ասեմ, այն ուղեցույցը, որը կազմել էր եւ տպագրել Վլադիմիր Գասպարյանը, Գասպարյան Վովան, ինչպես ասում են, որտեղ նշված էր, որ ոստիկանը բռնաբարվողի սեռական օրգանը պիտի ուսումնասիրի պարտադիր, փոխվել է, թե մնացել է նույնը։ Հիմա այսօր մեր ոստիկանը որ ուղեցույցով է առաջնարդվում, նորը տպվել է, թե դեռ Վովա Գասպարյանին է։ Առաջին դրանով 4 տարի դեռ Վովա Գասպարյանին։ Խոսքը, այո, այսպեսի բան կա, որ ժամանակին 17 թվականին ոստիկանության պետին հրամցրել էին մի խետրակ ուղեցույց դեպքի վերիզնության մասին, որով ի թիվս մասնագիտական, օրենսդրական, անգամ լեզվաբանական խայտառակ սխալների ձևակերպել են նախադասություններ, որոնք ծիծաղելու էլ չէ, լացելու են։ Եփած հավի ծիծաղելու։ Ու 17 թվականից ընդ որում դա մշակել էին ոստիկանության կրթա համալիրը եւ ոստիկանության շտաբը համատեղ։ Երաշխավորել էին գրեթե բոլոր ծառայությունները։ Այսինքն նշանակում է, որ այդ ծառայությունները բարձի թողի են վեր, այսինքն մինչ օրս դա է։ Մինչ օրս դա է։ Լավ, անգամ պատկերացնում եք, հա, իսկապես բանը այսպես նշենք, որ նշված է այսպիսի մի բան, որ ինչպես դուք ասեցիք, ոստիկանության աշխատողը բռնաբարողի եւ բռնաբարողի սեռական օրգանները պետք է զննի։ Զննի։ Շատ է դարքի։ Ուրի ուսալի է, չգիտեմ ինչ։ Ես մեղավոր չէ, Վովան գրել է 4 տարի նոր Հայաստանում նույն վիճակը։ Ընդ որում սա մի քանի անգամ բարձրացրել եմ, թե բան արեք, ինչ անցյալ անգամ էլ նորից ոնց որ թե խոսեցինք։ Հա, տեսեք, սա ձգվի այնքան, քանի դեռ մարդիկ ընկած են ձևամոլության հետևից, ոչ թե կոնկրետ գործ են անում, այլ ոնց որ ղեկավարության աչքին եւ այլն։ Հարց է ցագում, ասենք, ենթադրեք կանչես այդ մարդկանց։ Ու բերես կոնկրետ ստիլիստ կոչվածների, ասես դեր մի հատ ցույց տվեք ձեր գրածով, առաջնորդվեք։
Ինչ են անելու այդ մարդիկ։ Հովա Գասպարին ասեն գնաց։ Չէ, իմ ստորագրելանը, բայց նախարար ուներ խորհրդականներ, օգնականներ։ Հա, Հովա Գասպարինից հետո քանի նախարար, դոն ոստիկանապետ է փոխվել։ Լավ, լավ։ Ոչ մեկի մտքով չի անցնում, ես վստահ եմ, այսպիսի հրամաններ, ուղեցույցներ տասնյակներով են տպվել։ Լավ, բարի, հիմա այսօր էլ են տպվում։ Այսօր էլ, որովհետև կարևորը, այսպես ասած, այդ նշումը ստանալն է, ոչ թե որակն ու ավանդակությունը։ Այսինքն այս ուղեցույցը, որով ուղեցույցվում է ոստիկանը, այսպես ձևակերպեն բառը, սա վերաբերում է դեպքի վայր կոչվածի զնուցմանը։ Եվ ոչ միայն, ընդհանրապես այն ուղեցույցը, որով այսօր ոստիկան ուղեցույցվում է, այդ ոստիկանին համարժեք զսպաշապիկի հագցրել, մենք տեսանք 2 օր առաջ, թե 3 օր առաջ, ինչ-որ 3 կնիկ, կամ աղջիկ, կամ կին, կամ ասին համել պատգամավոր են, եկան մտան կառավարության շենք, ոստիկանը ինչ պիտի անի, այսինքն ես էլ կարող եմ գնալ այդպես հրել ու ասել դեռ ռադդ քաշի ես գնում եմ, թե նա որ պատգամավոր է կարող է ասել, ով պիտի դրանց զսպել, չի կարող։ Այսինքն այդ ուղեցույցն է նաև պատճառ, նմանատիպ մոտ։ Նմանատիպ է, որ ոստիկանության դրա համար ամեն մեկը իր ծառայական եւ պիտի նրանց նաև մտածելու եւ ինքնուրույն գործելու կարողություն տա։ Ահա։ Որպեսզի յուրաքանչյուր տվյալ դեպքում անցակետում կանգնած ոստիկան հստակ իմանա եւ իր իրավունքները եւ պարտականությունները եւ այդ պարտականությունները զանց առնողի նկատմամբ իր հնարավոր գործողությունը։ Այսինքն մի դեպքում ես որպես քաղաքացի որ մտնեմ, ինձ թևերս կոլորեն ընդեղ դենք գցեն, նա որպես պատգամավոր կարա այսպես առհամարի գնա։ Չէ, ոչ մի պատգամավոր այդպես իրավունք չունի։ Բա ինչու թողեցին որ գնա։ Ճիշտ ասած խոսափում են, ես կարծում եմ խոսափում են ուղղակի ավելորդ գլխացավանքից, ավելորդ ծառայողական քննություն, ինչու պատգամավորին կպան, հա։ Իսկ պատգամավորը այս տրամաբանությամբ կարա իմ տունել մտնի, հա։ Այո, այս տրամաբանությունը։ Եթե կարող է պետական օբյեկտ մտնել ինչ-որ ձևով, առհամարելով սպայի ուսադիրները տեղ կանգնած, բնականաբար ինչ ուզեն փաստորեն կարող են անել։ Կարող են մտնել իմ տուն կամ ասել ես պատգամավոր ու ինձ չկպնես։ Հա։ Իսկ կարծեմ քաղաքացին իրավունք ունի ձեռք ընկած հավատացած տեղը մտնել։ Դրա համար խոսում եմ, որ նոր ոստիկանություն, նոր ոստիկանական մոտեցում, այո, ոստիկանությունը պետական կառավարման համակարգի մի բաղկացուցիչ մաս, իր վրա բավական բերք կրող մաս։ Եվ այդ ոստիկանին չպիտի առհամարել ուղղակի, որտեվ երբ դու առհամարում ես իրեն, առհամարված ես դառնում դու։ Լավ, իսկ օրենքներն էլ պիտի այնպիսին լինեն, որ ոստիկանը քաղաքացուն չառհամարի և չստորացնի, չէ՞, այսպես է։ Մենք դա այս պահին կարծես թե չունենք։ Կա, կա, իսկապես կա, տարիներ շարունակման, այլ հարցը թե ինչքանով են դա անցալու։ Չէ, եթե կա, երեք այդպես չեն լինի, ասենք այդ պատգամավորները այդ կարգի ակցիա չէին անում։ Շփոթմունք ասեմ, վախ ասեմ, կարողական քննություն վախերեմ եւ այլն։ Հա, այսպես բանը։ Հիմա տեսեք, ես մարտի 1-ի մասնակիցն եմ եղել։ Ահա։ Ես հպարտ եմ, որ ընտեղ եմ եղել։ Ես ցավում եմ իշխանությունների արած վայրագությունների համար, հրապարակում քնած մարդկանց եկանցեց ինչ արտեցին, հետո առավոտյան հասանք Ֆրանսիայի դեսպանատան մոտ։ Այնտեղ առաջ դեռ մինչ այդ եկավ այն Սաշիկ Աֆյանը, ես պատմել եմ դա, բայց էլի պատմեմ, եկավ Սաշիկ Աֆյանը, Աղասի Կիրակոսյանը, եկան ինձ ասեցին դու խելքը գլխիդ մարդ ես, այս շողորթին վերցրու տար, ասացի այս շողորթ ես ինչ արել, հայհոյեցի բնականաբար, ասին դե կտեսնեք։ Մի քանի վայրկյան անց ոստիկանները սկսեցին մահակող խփել։ Այն Արուն լոտոած մեծ կնոջ քիթը բանը բերանը ջարդած, այ այդ պահին տեղի ունեցավ այն կադրերում։ Ու ժողովուրդը հակադարձեց այդ պահին միայն։ Մինչև այդ այդ ծեծկերակ ժողովուրդը մոլորված կանգնած էր Ֆրանսիայի հրապարակում։ Հետո որ արդեն սկսեցին կրակոցներ բան, մարդիկ այդ սալահատակի քարերը հանեցին, որ պաշտպանվեն։ Ես ականատես եմ եղել։ Այն օրը Դեմիրճյան փողոցում այս մարդիկ քարերը ջեբներն էին եկել, չկա այդպիսի քարերի բան, ես դա ակնհայտ տեսել եմ, զգացի, հասկացա։ Էլ չեմ ասում, ինչ որ մեկը մի կուվալտ ուներ ձեռքը, փոքրիկ բուրջեր, երկար պոչով, հիմի նույնացնում են մարդի մեկն ու Դեմիրճյան փողոցը, եկեք հասկանանք, դուք քրեագետեք, ես գիտեմ, որ տիրապետում եք թե մարդի մեկի, այսպես ասած, չհանգուցալուծված հանգուցալուծմանը և
տեսած կլինեք այդ Դեմիրճյան փողոցի կադրերը ինչ է կատարվում։ Դե դրանք համեմատելու միմյանց հետ նույն նժարի վրա դնելու որևէ բան չկա, մշուլ չկա։ Անիմաստ է դրանք դնել մեկ հարթության։ Ներողություն, ես էլ ասեմ նոր էլի շարունակեք։ Տեսեք, ինձ այն մի գազել կար, որի դիմապակին կոտրված էր։ Այդ դիմապակին կոտրող ստահակի ձեռքը ես եմ բռնել։ Տեսա, խփեց շուր, ասեն, ինչու ես խփում այդ տղա։ Սա ասեց, երեխիս սպանել են բանում, օպերայի հրապարակում։ Ասի, լարի ստեղ, տեսնեմ, ով ես դու, ոնց թե երեխին սպանել են։ Սա փախավ, հասկացա, որ գործակալ էր։ Հետո ինձ բերման են ենթարկել ոստիկանություն։ Ենտեղ այդ կադրերը նայում են, ինձ այդ պատասխանատուն անորը չտա, տղա էր էլի, ասեց, ախր ցավը տանեմ, դու կարգի մարդ ես, ոստիկանի մեքենան չթողեցիր, որ կոտրի, ասնեմ, լսի շան տղա, այդ կոտրողին խիչ եք բերել, ինձ ինչու ես բերել, դե ասմա ապեր, ոնց ասեմ, դե ինձ կոտրողը հասկանում ես, այսինքն ոստիկանությունը սադրիչներ ուներ, պետությունը ուներ, Քոչարյան Ռոբերտը կամ Սերժիկ Սարգսյանը այդ լակոտ լուկոտներին հրահանգել էին, խանութները կոտրեն, անգամ մեկի ինձ եկավ, մոտեցավ, գալիս էին պարբերը, ասեց, բա քու պես տղեն, դու բինկա չունեն, աղբեր, այսպես, փորձում էին ամեն ինչ, որ իմ ձեռքում մի, ասենք, մահակ հայտնվի, իրենք ամեն ինչ արեցին, բայց Դեմիրճյան փողոցն ու դա, այս վերջի, ուրեմն զուգահեռները, եկեք, այ հիմա կներեք, ուզեցի ասեմ ամբողջ պատմությունը, ինչ տեսել եմ։ Գիտեք, սադրիչներ միշտ էլ կան, սադրիչներ միշտ էլ եղել են, սադրիչները շատ ավելի վտանգավոր գործողություն կարող են իրականացնել, որ անկանխատեսելության սահման ունեն, հա։ Բայց ես քաղաքական որևէ հարցի մեջ չեմ։ Հա, հասկացա։ Ոչ, ես իրավական նախկինի, ոչ այն ինչ որ ասենք կատարվեց ենթադրենք մարտի 1-ին, հենց թե կուզ դեպքի վայրի զնության հետ կապված, հա։ Երբ այնտեղից գտան իբր թե նռնակներ, գտնվեցին զենքեր, չգիտեմ ինչ որ ծառ, յոժիկներ, բաներ, աղվանը գրել էր, հա, վերցվեցին այդ ամեն ինչը, նույն այդ աշխատակիցների կողմից առանց ձեռնոցների, չգիտես ինչի առանց ձեռնոցների, հա, ատրճանակից բռնա, հա, էլի այսպես եւ այլն, ու տարված ինչ որ թփերի տակ դրված եւ ակնհետել է մեր, որ դրանք նախապես դրված եւ հավաքված բաներ, հա, մարդի մեկ է այդպես։ Ես մասնագիտորեն այդպես եմ կարծում։ Ձեր դեր կարծիքը կարևոր է։ Այսօրվա վիճակով կարելի էր բացահայտել մարդի մեկը, ես դա նախկին նախորդ անգամ եմ ասել։ Այսօրվա վիճակով չի բացահայտվել։ Ինչու՞։ Չի գիտեմ, թեկուզ երկրի վարչապետի մակարդակով հայտարարվեց, որ մարդի մեկը բացահայտված է ամբողջությամբ։ Բայց այսօրվա վիճակով ըստ էության մենք ունենք դրանից առանձնացված այն գործը, որ հիմնականը չի բացահայտվել։ Ո՞վ պիտի բացահայտեր մասնագետները, ո՞ր են մասնագետները, չկա։ Ո՞նց։ Հակակոռուպցիոն կոմիտեում կամ նախկին ՀԿՑ-ում, հա, քննվող գործի շրջանակում այդ գործում, ասենք, պիտի լինեին համապատասխան մասնագետներ, ներգրավեին համապատասխան մասնագետներ, ովքեր կօգնեին, ասենք թե բազմամփորձ քննիչներին, բազմամփորձ դատախազն, հա, իրենց խորհրդներով մասնագիտական, եթե դրանք չեն ներգրավել, նշենք մետեղ հելա դիտավորություն։ Ավելին կարող եմ ասել, ավելին կարող, օրինակ ես լինելով այդտեղ անգամ ժամանակին, հա, կարող էի ասել կամ անել բաներ, որոնք այսօր ես մտածում եմ, կամ այդ մարդիկ դիտավորյալ դա չեն արել, կամ դիտավորյալ չեն անում մինչ օրս, հա, կամ ուրիշ տրամաբանական տարբերակ ես չունեմ։ Այսինքն հրաման տվող կա, կատարող կա, պատասխան տվող չկա։ Ըստ էության, հա։ Ժողովրդական մի այսպիսի անկալունակ բան կա, որ ջուր ծեծոցին շատ է էլի։ Ջուր ծեծոցին։ Դրա համար էլ թերևս այդ մարդիկ, ովքեր մարտի 1 կազմակերպել են, այսօր որևէ մեկը, որ կսկսի մարտի 1 ասել, մարտի 1-ը ես կարծում եմ, թե ավելի շատ հայտարարակ ձևով տարված կոծկում են։ Պատասխանատու եմ ասացի սամար։ Կոծկում են, գրողը տանի, այսօրվա իշխանությունը։ Այսօրվա է։ Լռում են։ Հայ։ Լավ։ Կամ ինչ-որ մի բան կա, դեպի վերև ըստ էության սխալ ազդակով։ ՀԿՑ ղեկավարությունը, այսպես ասեմ, կրիշավատ է անում իր ենթականներին։
Ես ինքս եղել եմ այդ ամեն ինչի մեջ, ես այդ ամեն ինչի մեջ շփվել եմ, ես տեսել եմ այդ խմբի անգամ որոշ աշխատակիցների մտածումը, գիտելիքները, փորձը։ Պարոն Պետրոսյան, ես դառը փորձ ունեմ։ 7-ը ինձ հետևում էր, այսպես ասենք, Վովա Գասպարյանի 7-ը։ Հետո հրանգ էր տալիս մի լակոտի թաղի հեղինակության։ Նա էլ այդ բանի ուպրավլենու ծեծող բուղեկին ուղարկում է դիմակներով ինձ ծեծելու։ Երբ որ մարտի այս իշխանությունը փոխվեց, ես դիմեցի ոստիկանություն, այսի հիմա եկել եմ, կես կատակ, կես լուրջ գործ տամ, այն ժամանակ չեմ բողոքել, այ հիմա բաց եք ես գործը, չբացեցին, չուզեցին, ասին ապեր դե փագա էլի, որովհետև ոստիկանության մատը այդ հանցանքի մեջ կար ինձ հետևելու, նրանց գործ տալու, որովհետև հենց որ բռնեին ուպրավլենու ծեծողներին կամ չգիտեմ ստրեչի պատասխանատու լակոտին, որ նրանց խրգել էր իմ մոտ ինձ ծեծելու, ասենք հարձակվելու այդ դիմակավորներին, ի դեպ տղամարդու պես չեն հարձակվել, պոչը կհասներ ոստիկանություն, սուսուփուս գործը փակվեց մեր այսօրվա իշխանության օրոք, բա ինչ ենք անելու որպես իրավաբան, ես դառը փաստեր եմ ասում, ինչ ենք անելու, այս երկիրը պիտի կարգի բերվի թե չէ, այս երկիրը կարգի բերելու համար պետական շատ կարևոր պոստեր զբաղեցնող անձիկ, ես կարծում եմ պիտի հեռացվեն աշխատանքից, անգամ աստիճանը զրկվեն, կոչը մազրկվեն։ Բայց Քամալյան բան, դրանք չեն աշխատում, Քամալյաները Սասուներ, Խաչատրյաներ, այս մարդիկ ինչ են անում, պիտի հեռացվեն ըստ ձեզ։ Ես կարծում եմ իրենք ունեին անելու շատ բան, եթե իսկապես կոչված են կամ լծված են այդ ոլորտներին, և այդ ոլորտների, այսպես ասած, նախկին խութերն ու խոչընդոտները իդրև Երևան հանելու և դրանց հարցը լուծելու, բայց ինչ նայում ես այս 4-5 տարին որևէ բան, որ ասենք, ասենք նույն այդ հեռուստադիտող, նաժող, ուրտնը և այլն, նայում են թե ինչ արդյունք ի վերջո կա այս 4-5 տարին, բոլորն էլ ակնհետեցնում, որևէ գործնական արդյունք չկա։ Գործնական արդյունք, բոլորը ակնկալում են, այսքան տարվա մեջ արդյունք, գործնական արդյունք կա թե չկա։ Դա Դեմիրճյան փողոցի պատկերը ժողովրդը ճիշտ է ընկալել, այդ մարդիկ պատրաստված չեն եկել, ըստ ձեզ։ Որպես իրավաբան, ինչ են, կադրերով ասենք, մարդը մի այսքան մուրճով եկել ամիտինք։ Քննո, այսպես ասենք, շատ չէ, ուզում եմ հասկանալ, շատ մարդ կա։ Քննվող գործի շրջանակում, կան ահռելի մեծ քանակությամբ տեսանյութեր, այլ հարցը ինչ մասը կջնջվի, ինչ մասը կպահպանվի, ինչ մասը հատկապես դիտավորյալ ցույց կտրվի, հա, սա թողնենք մի կողմ, քննվող գործ կա, բարի թող լինեն, իրենք կարողանան այդ ամեն ինչի լուծումը տալ, բայց այստեղ պիտի կարողանանք թացը չորից էլի հերթական, որպեսզի նոր, ասենք, բախում աստված մի արածը նոր բախում լինի։ Ինչի համար եմ ասում, ասենք, տեսեք, սկսում ենք այդ մարտի 1-ից նստարաններ, փայտեր կոտրել, փայտե տախտակներ վերցնել, քարեր վերցնել, քարեր շպրտել, ավտոմոբիլներ կոտրել, պատուհաններ ջարդել եւ այլն, եւ այլն, տրոլեյբուս, տրոլեյբուս շուրթ տալ եւ այլն, եւ այլն, հա։ Այդ ամեն չկա տեսակլություն։ Այդ ամեն չկա։ Այդ ամեն ինչ պիտի լիներ հստակ զննված, ֆիքսված, արձանագրված, խոսք էր գնում, խոսք կար փորձագետի մասին։ Այն փորձագետը, որ քննել էր և փամփուշ էր։ Հիմա ես իրավունք ունեմ հայտարարելու այսպիսի կամ հարց տալու այսպիսի մի բան, այդ նույն քնչական խմբին, կեղծիք արած փորձագետը ուր է։ Ուր է։ Դժվար էր, ասենք, եվրոպաներից մարդուն հետ բերել։ Այսինքն Եվրոպայում արդեն։ Իրենք շատ լավ էլ գիտեն որտեղ։ Վաղուց, հա, դուք գիտեք, իրենք էլ գիտեն։ Ասենք, տեսեք ոնց է բերելը, հետո զգուշացում, ախր, ես աշխատել եմ այդ ամեն ինչի հետ։ Պարոն Պետրոսյան, ըստ էության, մենք ինչ ենք արձանագրում, ոստիկանական ուղեցույց, ոստիկանի պարտականությունների ոչ հստակ հրահանգավորում, որը ոստիկանի ձեռքերը կապում է, ցույց չի տալիս, որ ասենք, այդ ասենք խուլիգանի տեսքով մեկին
թևերը օլորի, որովհետև դրա, այսպես ասած, կրպանում падգամավորի մանդատ կա, կարող են այդ ոստիկանին գործից հեռացնել, կամ ծառայողական այսպես ասած քննություն անցկացնել, թե ինչու անորոշ, անորոշ վիճակ, այդ անորոշ վիճակը, այդ անորոշ վիճակը, տեսեք, քիչ առաջ այդ ձեր քննարկված բանը, դեպքի վայրի ուղեցույցը, որ մինչև այսօր գործում է, բլոգեր կա, չէ՞, հայտնի, ներեցեք, բայց պիտի ասեմ, էլի Ղուկասյան Վարդանը, հա, որ առավոտից իրիկում, այսպես ասենք, արտահայտում է ենթադրենք Բովա Գասպարյանի, ահա, գիտեք ինչ, այս գրածը, այդ հայհոյանքների դիմաց մանկական թոթորանք, հասկացաք, չէ՞, ինչը, ստորացնել ոստիկանության աշխատակցին այս աստիճան, հիմա ու գիտեք ինչ ասենք գրողը ենթադրենք ինչ որ մեկ բան հեղինակում ակնհայտերում որ ինչ որ ռուսերեն ինչ որ տեքստ են վերցրել թարգմանել են հա որտեվ իմանալով թե այդ ինչ կոնտենգենտն է դրա վրա աշխատել ես գիտեմ որ նրանք կյանքում դեպքի վար չեն եղել որևէ փորձակնություն չեն գրել դրա համար խայտարակ վիճակ է փորձել են թարգմանել ընդ որում քրեագիտության ոլորտին վերաբերող, այսպես ասեմ, ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում։ Այսօր Հայաստանում տպված այսօր ասելով նկատուն են վերջին 20 տարում։ Բոլոր գրքերը շատ կոպիտ, գրեհիկ, սխալ, անտրամաբանական, ոչ հայերեն թարգմանություններ են ռուսերեն։ Այսինքն դա էլ բիզնես է ու տհաճ բիզնես։ Հա, հայտնի խոսքի նման մեր հանճարի դարձրելն է որբի գլուխ, մաս կտրել են սովոր։ Հողորմի Վանո Սիրադեգյանն, այո։ Չէ, Սևակներ։ Սևակներ Վանոն էլ ասեց, որբի գլուխ չի Հայաստանը։ Դե, հիմա գիտեք ինչ ասենք, այստեղ մեղք ունի ԵՊՀ-ն, ունի Սլավոնականը, ինչ բոլոր բուհերը կամ փորձագիտական կազմակերպությունները, որոնք պիտի ես առումով կարողանային նաև տեսական գրագետ, տեղայնացված գրականության պապա։ Դե գիտեք ինչ, ես գիտեմ այդ համակարգը, դուք էլ գիտեք ինչ են անում։ Ապե փողի գործա, բերեք մենք անենք, հա լավ ռուսերենից դիր թարգմանի, ես 2 կոպեկը քեզ դրեցին։ Ուսրը համար ստանում են պարգևատրումներ, կոչումներ, խրախուսանքներ եւ այլն։ Այսինքն մինչ օրս այդպես է։ Հա իհարկե դրա այդպես է։ Դեռ այդպես է։ Ու արդյունքը գիտեք որն է, այսօր դրա արդյունքը բերում ա նրան, որ ունենք հարյուրավոր կամ հազարավոր, այսպես ասած, խայտարակ քրեական գործեր։ Երբ կողմերը սպասում են փորձակնության ավարտին, փորձակնության արդյունքներին, փորձակնության դրական կամ բացասական ելքին, եւ անգամ այդ փորձակնություն գրողներից շատերը, որ փորձագետ, այսպես ասած, ճակերտավոր եզրույթ ասեմ, մասնագիտացում ասեմ եղել են, նրանք չեն տիրապետել մեծ ոլորտը։ Բարի պարոն Պետրոսյան, պաստորը, այն մարդիկ, ովքեր կեղծել են մարդի մեկը, այն պատասխանատուները, այսօր արդեն Հայաստանում չեն, դեռ դրանց չեն բերել։ Մարդի մեկը ըստ էության բացահայտված չի, ավելին, դուք անցած անգամ ասացիք, կեղծ ապաններ են անում, ես էլ եմ ականատես եղել մեկ անգամ, այսպես կողքից նայեցի, հասկացա, որ բերին կպցրին իրար, ապան եկավ, փողը վերցրեցին։ Մի մեծ կոռուպցիոն մեխանիզմ գործում է։ Քնիչը աչքի փակում, դատախազը աչքի փակում, այսօր դատավորել են, չէ՞, ձերբակալել ոնց որ թե։ Դատա կաշարքի վրա դատախազ։ Այսինքն մենք դեռ ես իրականության մեջ ենք։ Դեռևս։ Որ երևի ինչ որ շրջանակները դա ձեռքը տալիս։ Այսպես ասեմ։ Դա Ինչի համար եմ ասում, որտեվ այսօր ապայի ոլորտը աչքիս լույսը չի եւ ոչ մեկի, այսպես ասենք, հարաբերական 10 քաղաքացու կանգնեցնենք հարցնենք փողոցում, 10-ն էլ բացական են արտահայտվել։ Ռեալ նայեք։ Լավ։ Բայց այնտեղ կան իսկապես լուրջ մասնագետներ, որոնք այսպես ասած ինչ որ բանի խոտ առնելով կամ զգալով կամ իրենց փորձից ելնելով ի վերջո նրանք են լուրջ մասնագիտացումներ ունեցել, ընդ որում գործող բոլոր ապաների հետ կապված եմ ասում, ասիկ որևէ մեկին առավելություն կամ բան չեմ ասում, եւ անհրաժեշտության դեպքում իրենք նշանակում են փորձակնություններ, ահա
Նա հետքաբանական, ավտոտեխնիկական, քիմիական եւ այլն եւ այլն։ Կատարում են փորձագետներ տարբեր, այսպես կոչված պետական եւ ոչ պետական փորձագիտական կառույցներ։ Դատախազաքնչական ապարատի մոտ քարացած այն մտայնությունը կա, քարացած։ Տեսնում եք, մենք 20-րդ դարի 20-ի վա արդեն բաղուց անցել ենք, հա, բայց ինձ մոտ այն բանը կա, որ միայն պետականներում են ճիշտ դրվում եզրակացություններ։ Հա, մենք էլ սուտ է։ Միայն մյուս ինչ կան, այսպես իրենց մտայնությամբ դրանք մասնավորեն, ուրեմն սուտ է։ Ուրեմն ինչ ուզում ես գրի, երբ գրվում է քեզ հակառակ որևէ եզրակացություն, պետական որևէ կառույցում, իսկ այդպեսին այս պահին երեքն են պետական որպես, հա, ոստիկանության փորձագիտական վարչությունը, արդարադատության նախարարության փորձագիտական կենտրոնը եւ գիտությունների ազգային ակադեմիայի փորձագիտությունների ազգային բյուրոն։ Հիմա հետաքրքիր մի բան ասեմ։ Մի քիչ ժամանակ ես ինքս աշխատեցի այդ, ահա, փորձակայում, որտեղ իմ բուն մասնագիտությունը թողեցի մի կողմ, այդ նույն մարտի 1 եւ այլն թողեցի, զբաղվեցի զուտ այդ հետքաբանությամբ, հա, սպես բամբասան կանեմ, բայց ռեալ պիտի ասեմ, հա, նշանակված փորձակայություններով գրում էին եզրակացություններ, որը ձեռք չէր տալիս որևէ կոնկրետ, այսպես ասած, նշանակում էին կրկնակի փորձարկումներ, գալիս էին ձեզ հերքում։ Ոչ թե գալիս էին, այսպես ասած, հերքում էին անհերքելին։ Պատկերացրու եք, ասենք ենթադրենք, թե դու գրում ես եզրակացում, կապ չունի, որ ապայի համար փաստն ես արձանագրում, հա, հիմա ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ Իլուր գլխավոր դատախազի, Իլուր արդարադատության նախարարի, Իլուր ոստիկանապետի եւ այլն։ Մի քիչ էլ կարող եմ ասենք այն ընդունված այսօր մի քիչ ասենք որպեսի հետաքրքրություն դառնա, ավելի շատ բան եմ ասել։ Գրազ եմ գալիս ձեզնից յուրաքանչյուրի հետ, պարոնայք, գլխավոր դատախազ, արդարադատության նախարար, ՀՀ ոստիկանապետ, ցավում եմ ուղղակի, որ ձեր կառույցներում կամ կառույցները ներկայացնող փորձագետ կոչվածները այդպեսի թյուր մակարդակ կամ պատվեր են կատարում։ Հետո ասում եք մարտի 1-ը որ դեղից։ Լավ։ Տեսեք ինչ է, ասենք ավտոմոբիլը գնաց, օդի մեջ գլուխ կոնցի տվեց, հարվածեց մի ուրիշ ավտոմոբիլի, հետո օդի մեջ թարս գլուխ կոնցի տվեց, հարվածեց մի ուրիշ ավտոմոբիլի, իջավ գետին, մի 100 մետր գնաց, հարվածած մի ուրիշ ավտոմոբիլ։ Լավ է։ Հեքիաթի ժանրից, բայց գնում են եւ մեր դատախազները դա ընդունում են որպես հիմք։ Լավ, բարի։ 100-ավոր խոսքս, տեսեք, խոսքս 100-ավոր գործերի մասին։ Դեռ որպեսի բան լինի, ես ասենք, ես Տիգրան Պետրոսյանս հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Իմ ստորագրած որևէ գործին հակառակ գրած ցանկացած եզրակացություն քննության արժանի։ Բարի, լսում եք, պարոնայք, պատասխանատուներ եւ իշխանություն։ Դրազ եմ գալիս, այսպես են ասում, դրազ եմ գալիս, պարոնայք, մեծ պաշտոնյան, ձեզնից յուրաքանչյուրի հետ դրազ եմ գալիս, չեմ բացառում, որ վաղը չէ մյուս օրը կամ այն մյուս օրը, չգիտեմ, մի քանի օր հետո, եկող շաբաթվա մեջ։ Տեսեք, այսօր շատ մոդայիկ է, չէ՞, դարել դպրոցներից կամ բաներից երեխաներ բերել քաղաքական ակցիաներ անել եւ այլն։ Մոտակա որևէ մանկ ապարտեզից դպրոցները արդեն դասաժամեր ավարտել։ Երեխաներին բերեմ ենթադրենք գլխավոր դատախազության դիմացի այգի, ինչ որ մանկ ապարտեզից խնդրեմ, դա դասիրակչուն, հա, ու այնտեղ այդ այգում փակցնեմ, ենթադրենք կոնկրետ եզրակացությունների լուսանկարներ, հակառակ գրված եզրակացություններ։ Ասեմ, հիմա երեխաներ, գնահատեք այս վնասվածքը կամ այս հետքը կառաջանար սրանից։ Իսկ ոնց են մեր քնիշները, ու հետո ասում են, տեղ չկա, ծանրաբեռնված են, չգիտես ինչ է, չգիտեն ինչ է, քնիշն ու դատախազը նստում են աչքերիդ մեջ, նայում, չես չնասկանում։ Պարոն Պետրոսյան, ես հուսով եմ, տեսան, դիտեցին, լսեցին։ Այսինքն դուք այնքան պարզ եք ասում,
որ միայն հոգեբուժարանի հիվանդը չի հասկանա, մեկ էլ նա, ով ուզում է չհասկանալ։ Հիմա դիմում ենք այդ հատուկ ուժայիններին, էսիներին և վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Զարթիր լավ ընդդիմությունը մռնի քզի, երկիրը նույն վիճակում է։ Բոլոր բնակավարներում իրավական բնակավարում ոստիկանը չգիտի ինքը ինչ է կամ պիտի ինչ-որ մեկի սեռական օրգան ուսումնասիրի արդեն 4 տարի դուք չգիտեմ ինչով եք զբաղվում ինչ տեղա խեղումներ ու տեղափոխումներ եք անում բայց այսպես երկար չի կարելի շարունակել կհանդիպենք լավ կացեք